Asta e de dimineața de. Բարև ձեզ, ես բոլորին ողջունում եմ, Արգարժան հյուրեր, Արգարժան մամուլասուլիսի մասնակիցներ. Այսօր մանուկների տոնն է, միջազգային օրն է, այսպիսի օր են նվիրել մանուկներին. Ես բոլորին շնորհավորում եմ, իդեմս ձեզ շնորհավորում եմ բոլոր մեր հայ մանուկներին, ընդհանրապես աշխարհի մանուկներին, բայց մեր հայ մանուկներին. Որովհետև մենք ձեզանով և հպարտանում ենք, և ուրախանում ենք, և ձեզ մոտ եթե ինչ-որ մի բան չի ստացվում, տխրում ենք. Եկեք մենք մտածենք միասին, այսօր մենք հավաքվել ենք միասին, որպեսզի փորձենք ձեր, անձամբ ձեր կարծիքը իմանալ տարբեր հարցերի շուրջ, այլ հարցերի շուրջ, որոնք լուծում են մեծերը, մեծահասակները. Նախ մենք պետք է ծանոթանանք ձեզ հետ. Ով ձեզանից, կձեզ ես գիտեմ, որ ձեր ավակ ղեկավարը ձեզ հետ է, բայց մենք այսօր իրեն շատ վերջում կհարցնենք, սկզբում ձեզ ենք հարցնելու, հա ոչինչ չէ, ով կներկայացնի, դուք բոլորդ մի զգեստով եք, դուք ինչ-որ խումբ եք ներկայացնում, ով կարող է ներկայացնել ձեզանից, դու? Ով կարող է? Ղեկավար, նշանակեք մեկին, չէ։ Նշանակեմ, Ձինուր, լավ այ։ Ձեզ ներկայացնում ես եւ ներկայացնում ես այն խումբը, որը այսօր այստեղ է, այո։ Ոչինչ, դու ասա։ Ոչ, ես դինա ուրոքի, լավ այ, նստի։ Նստեր ու հագիս զրուցում եմ։ Ինչ է դինա։ Չես կարող, Սիրուշ ու պարաս մեզ ներկայացնես։ Հա։ Մենք սպորտային բարերի խումբ ենք, մեր խմբի անունը Գլորիա։ Մենք մասնակցում ենք շատ մրցույթների մեր ղեկավարի շնորհիվ։ Հայաստանում եք մասնակցում մրցույթների, թե արտասահմաններում։ Եվ Հայաստանում, եւ արտասահմաններում շատ ավելի շատ Վրաստանում, որովհետեւ մեր հարևան երկիրն է, ավելի կարճ է ճանապարհը, դրա համար ավելի շատ Վրաստանում ենք մենք շատ մասնակցում մրցույթների։ Ձեզ հրավիրում են, թե դուք եք ինքներդ որոշում, որ գնաք։ Չէ, հրավիրում են, նաև մենք ենք որոշում, մենք ստեղել ենք շատ մրցույթների, համերգների մասնակցում և գրավում ենք շատ բարձր տեղեր։ Ինչի շնորհիվ եք գրավում բարձր տեղեր։ Մեր աշխատասիրության, որտեղ եթե մենք չաշխատասեր լինենք, չենք կարողանա բարենք, կամ եթե չսիրենք բարը, չենք կարողանա ինչ-որ արդյունքի հասնել։ Իսկ դուք կարող եք ասել, ինչն է ամենակարևոր գաղտնիքը, որ ձեզ մոտ հաջողությունը հաջողության հետևից է գալիս։ Ինչն է ձեր հաջողության գաղտնիքը։ Մեր հաջողության գաղտնիքը միասնությունն է։ Միասնություն մեկ, էլ ով կարող ասել։ Աշխատասիրություն, երկուս, էլ։ Ղեկավարի օգնություն։ Այ գեցես դու ղեկավարի չմոռացան։ Ղեկավարներն են, այո, ձեր ուսուցիչները, այո, էլ։ Համառությունը։ Մեր խմբի համառությունը։ Որ խաղաղ եք իրար հետ։ Իսկ դուք չեք վիճում։ Չէ։ Իսկապես չեք վիճում։ Այսքան շատ բալիկներ եւ համերաշխ եք։ Այո։ Էլ ինչն է ձեր ուժը։ Որ մեկը սուսին օգնում։ Պարի ժամանակ դուք եք օգնում։ Պարի ժամանակ չէ, բայց պարից դուրս երբեմն որ ասենք ինչ որ մեկը բացակայում է երկար ժամանակ կամ ինչ որ չի կարողանում շարժումները կատարել, մենք օգնում ենք մեկը սուսին, որ կարողանանք ճիշտ եւ Իսկ եթե մեկը ձեր մեջ վատն է, չար է։ Մեր մեջ այդպիսիները չկան։ Էդ ինչ է ստացվում, որ չկան։ Աշխատում ենք նրան լավ դարձնել։ Ահա, այսինքն դուք նրա հետ աշխատում եք։ Մեր ջերմությամբ եւ սիրո բարությամբ մենք աշխատում ենք նրան լավ դարձնել։ Այսինքն դուք այդքան բանը արդեն հասկանում եք։ Դրանից բխում է հաջորդ հարցը։ Իսկ աշխարհը որ չարը շատանում է, հանկարծ կամ չար մարդ է լինում։ Ինչ է պետք անել այդ դեպքում։ Նա պետք է պատասխանել բարությամբ, որպեսզի նա հասկանա, որ չարը այդքան էլ ճիշտ չի։ Իսկ գուցե չարությամբ, չարությունը չարությամբ, թող ինքը իմանա իր տեղը։ Չէ, այդպես չի կարելի, որովհետև եթե այդպես լինի, ամբողջ աշխարհը կչարանա մեկը մյուսի հանդեպ ու արդեն բարին կկորի։ Այ քեզ բան։ Իսկ դուք կարող եք ասել, հրաշալի է։ Իսկ դուք կարող եք ասել, չարն է ավելի ուժեղ, թե բարին։ Բարին։ Բարի, իհարկե բարին։ Բայց ինչու՞։ Շատ ու քիչ չենք հարցնում, ուժն ենք հարցնում։ Ո՞վ կարող է վերջում հաղթել, չարը ինչու, բարին ինչով։
Մենք գիտենք, որ հեքիաթներում միշտ բարին չային չարին հավաքում։ Այդ հեքիաթը, այդ մտածած է ձեր դիտարկումը կյանքում։ Կյանքում կարելի է ասել, որ ճիշտ է, չարը ավելի շատ է, բայց եթե բարին լինի, բարին չարությունը բարությունով պատասխանի, բարին չարին էլի բարությունանի և սովորեցնի բարին, ապա իմ կարծիքով աշխարհը կդառնա ավելի բարի և աշխարհը կդառնա ավելի սիրով, սիրալի, իրար հանդեպ, մարդիկ իրար հանդեպ ավելի սիրալի կդառնան և աշխարհը կտիրի սերը, կիշխի սերը ավելի սիրով։ Այսինքն դուք կարծում եք, որ սերը և բարությունը իրանք կարող են ավելի շատ տարածություն զբաղեցնելով հաղթել։ Լավ, եկեք այսպես մտածենք, դուք նայում եք բոլորը հեռուստատեսություն։ Չգիտեմ, մեծերը նայում են լուրեր, չեմ կարծում, որ դուք լուրեր եք նայում, բայց եթե հանկարծ դուք տեսնում եք այդ լուրերը, որ նայում եք, ի՞նչ եք կարծում լուրերի մեջ, ինչի մասին են ավելի շատ պատմում, բարի բաների մասին, թե չար բաների մասին, դժբախտությունների մասին, վթարների մասին, դժբախտ պատահարների, իսկ դուք ո՞նց եք կարծում, դա է ճիշտ, թե ավելի ճիշտ կլներ, որ ինչը ցույց տա։ Իհարկե լուրերը շատ անհրաժեշտ են մարդկանց ու որպեսզի մարդը իմանա իր երկրում ինչ է կատարվում կամ նույնիսկ աշխարհում, որովհետև ընդհանրապես լուրերով ցույց են տալիս նաև միջազգային լուրեր ու ընթացքում ես երբ նայում եմ, իմ կարծիքով ավելի շատ Հայաստանի մասին, ավելի շատ այդպես դժբախտություններ են ցույց տալիս, բայց լինում են նաև արդյունքներ, որոնք ասենք լինում են բարեգործական ընկերություններ, որոնք օգնում են այդ դժբախտ մարդկանց կամ տունը կորցրած մարդկանց և արդյունքն են ցույց տալիս մարդիկ, հետևանքները ավելի ճիշտ, որ տեսեք այս մարդիկ դժբախտ էին, հիմա դարձել են ավելի կես ուրախ ու ավելի լավ կյանքով են ապրում։ Ու դուք ոսում եք այդ բարին, այդ լավը, այդ չարժը, դժբախտ, բացական լրատվությունից, դուք մեկ էլ ոսում եք, թե լավ, իսկ ինչ լավ բան եղավ, որի մասին պատմեցին։ Այո, այսինքն ամեն մի վատ բանի մեջ լինում է նաև լավ, չկա չարիք առանց բարիք, ինչպես ասում են, և այդ չարիքների մեջ լինում է նաև մի լավ բան, որը քեզ հույս է տալիս, որ ոչ, այնպես չի, որ ամբողջ աշխարհը վատությամբ է, չարությամբ է լցված, իրականում բարին էլ կա, ու եթե բարին ավելի շատ լինի, ապա կհաղթի իրականում։ Իսկ ինչ եք կարծում, փոքրիկներ, դուք էլ մտածեք, ինչ եք կարծում, ինչի լուրերով բարի բաների մասին քիչ են, ավելի շատ վատի մասին են խոսում, քան բարի։ Որպեսզի վատը կարողանա օգնել։ Վատը կարողանա օգնել, հետաքրքիր է էլ։ Իսկ ճիշտ է դա, որ վատ բաների մասին պետք է ավելի շատ տան լրատվություն, քան բարի։ Պետք է տալ նաև վատ լուրերի մասին, քանի որ մարդիկ պետք է հասկանան, որ եթե սա դժբախտ պատահար է կամ եթե սա չարագործ մարդ է, ապա պետք է նրան ուղղեն։ Ուղղեն լինում է նաև բան, ասենք բանդում, չէ, այդպես էլ են վատ լուրերը նտարածում, բայց եթե բարի մարդիկ տեսնում են լուրերը ու մտածում են, որ էս սա վատ մարդ է, չար մարդ է, չարագործ է, ապա նրանք կարողանում են հասկանալ, որ ոչ, իրականում պետք չէ այդքան չար լինել և պետք չէ այդքան մտածել, թե ինչ պետք է անեմ, որ այս անգամ այսքան չար լինեմ, ինչ պետք է անեմ, որ մեկին վատություն լինեմ։ Լավ, այսպես ասենք, եթե դուք ինքներդ հեռուստատեսության տնօրեն լինեիք, ո՞ր մեկը դեք ուզում լինել հեռուստատեսության տնօրեն, ձեր բացասեր, դու ես ուզում, շատ բարի, փոքրիկների համար, չէ, փոքրիկների չէ, այդ ինչ ավելի շատ ինչի մասին ցույց կտայիր դու քո հեռուստաընկերությունով։ Ավելի շատ ես ցույց կտայի, այս ոչ մի բան էլ ավելի շատ ցույց չէի տա, ամեն ինչ հավասար կերպով և ամեն ինչ ճշգրիտ։ Բարություններ և վատությունը հավասար։ Ասենք դուք հիմա, որ նայում եք հեռուստատեսություն, ինչ հաղորդումներ եք դուք սիրում։ Եկեք սենց հերթով գնանք, ինձ շատ հետաքրքիր է, դուք ունեք ձեզ սիրելի հաղորդումը, թե ոչինչ չկա, որը ձեզ հետաքրքիր լինի մեր հեռուստատեսության մեջ։ Հետաքրքրասար մանկական, բայց ունենք մենք հիմա մանկական հաղորդումներ։ Կարելի ասենք, որ շատ չեն։ Շատ չեն։ Իսկ կուզենայք, որ լինեին։ Ինչ տիպի մանկական հաղորդում դուք կուզենայք, որ լիներ։ Որ բոլոր երեխաները մասնակցեին, ոչ թե մենակ ընկերություն աշխատող երեխաները, այլ բոլոր երեխաները լինեին։ Հնարավորություն ունենան։ Լավ, մանկական, դու ինչ հաղորդում կուզենայիր, ասում ես։ Հա, կամ ո՞րն ես սիրում։
Ես բոլորն էլ սիրում եմ, բայց շատ կուզենայի, որ ավելի շատ իմ ավելի շատ հետաքրքրական խաղերով, ինչ-որ բաներով։ Հա, խաղային լինեին, որ երեխաները խաղի մեջ ներգրավված լինեն եւ զարգանան, հրաշալի է։ Դու ինչ ես սիրում եւ ինչ կուզեիր, որ լիներ հեռուստատեսությունում քեզ համար։ Ես շատ եմ սիրում կենդանիների մասին հաղորդումը։ Այո։ Եվ ես կուզեի, որ ավելի շատ հետաքրքիր մանկական ինչ-որ հաղորդումներ։ Այս սերիալները նայում եք մեծերի կինոները, ես չգիտեմ, անուններն էի մանկություն, որտեղ Անի նկարը հանվում է այդ սերիալների նայում։ Ահա, եւ դու նկարահանվում ես այդ սերիալներում, որը մեզ հրամցնում են, այսպես ասած, հա։ Եվ ինչպես է։ Դու լավ ես զգում, որ նկարում ես, իսկ հետո որ նայում ես ֆիլմը, դուրդ գալիս է ֆիլմերը։ Մենակ երևի այն սերիալները։ Ասա, հանգիստ ասա, մենք քո կարծիքն ենք այսօր հավաքվել ենք, որ ամենքը ձեր կարծիքը հայտնենք։ Անկեղծ եղիր, մի վախեցիք, եթե դուրդ չի գալի, ասում ես չի, եթե դուրդ գալիս է, ասում ես այո։ Դե այսքան ես մենակ ժամանակ չունի երևի։ Դու չես նայում այդ ֆիլմը, դու միայն քո դերն ես կատարում եւ վերջ։ Ես նայում եմ։ Դու նայում ես։ Եվ քեզ դուր է գալիս ֆիլմը։ Ֆիլմերը ո՞ր ֆիլմում ես նկարանում։ Ընտրյալներում։ Ընտրյալներում, հա։ Լավ, քեզ չտանջենք։ Ձեզ ինչ է դուր գալիս։ Չէ, ես ուղղակի ուզում եի կարծիքս հայտնել լուրերի վերաբերյալ, որ լուրերը ուղղակի արձանագրում են փաստը, բայց ինձ թվում է համար դա հնարավորություն է արձագանքել, այսինքն երեխաների մեջ այդ պահանջը ինչ-որ մեկին օգնել, թե կուս աղոտքով, չգիտեմ, կամ ինչ-որ բան ուղարկել օգնություն, ինձ թվում է դա հնարավորություն է տալի մեր երեխաներին։ Ես ավելի շատ սիրում եմ կենդանիների մասին բաներ եւ կուզեի, որ ավելի շատ լինեի մանկական զբաղմունքների մասին ինչ-որ բաներ։ Մանկական զբաղմունքների մասին, տեսնում եք, երեխաները կարիք ունեն իրենց հաղորդման, հաղորդումների։ Երբ որ ժամանակ շատ կա։ Ամրան, երբ որ ժամանակ շատ կա, երեխաները ուզում են զարգանան, համեցեք։ Ես կուզեի, որ ավելի շատ շատանան հետաքրքրաշարժ խաղեր, խաղերին, ֆիլմերը, հեռուստախաղերը, այո։ Այո, որ երեխաներին ավելի զարգացնեն։ Բարի, կա ինչ-որ հաղորդում, որ սիրում ես։ Չէ։ Չկա, դու։ Ես շատ կուզեի, որ շատ լինեին մուլտֆիլմերը երեխաները, որ նայեն ավելի հետաքրքիր։ Բարի, փոքրիկ դու։ Անուլին, ախուջիկ։ Նայում ես տելևիզիա։ Նայում ես հեռուստացույց, բարի։ Ինչ ես նայում, մուլտիկներ, իսկ մեզ հաղորդումներ, լուրեր, նայում ես, ձե դե դեր փոքրիկ ես, շատ բարի։ Լավ, ձեզ էլ հարցնեմ բոլորդ, ասա։ Էլին։ Ունես ասելիք, ասա, լսում ենք ես։ Ինք ունի։ Ասա, մի կաշկանդվի, այսօր քո օրն է։ Ես շատ եմ սիրում մուլտիկներ, երբ մի ռոպե, բալի կսփակենք, որ աղմուկը քեզ չխանգարի։ Ահա։ Ես շատ եմ սիրում մուլտիկներ եւ խաղեր։ Մուլտիկներ եւ խաղերը շատ սիրում, շատ բարի։ Ասեք։ Ճիշտ ասած, ես ավելի շատ դիտում եմ ինտելեկտուալ խաղեր, մանավանդ մանկական ինտելեկտուալ խաղեր, բայց ցավոք սրտի հիմա հայկական հեռուստաընկերություններից ոչ մեկի մեջ չկա այդպիսի, քիչ, շատ քիչ է։ Օրինակ ես շատ հետևում ռուսական ալիքներով ինտելեկտուալ խաղերի, որտեղ մասնակցում են ամենափոքր տարիքից մինչև մեր տարիքի միջազգ 15 տարեկան բոլոր երեխաները։ Ու հիմնականում եթե մենք այդպիսի խաղ նախաձեռնենք, կմասնակցեք այդպիսի խաղերին։ Մեծ հաճույքով, ես էլ եմ կարծում, բոլոր երեխաները կուզեն, դու։ Ումորային են։ Ումարային են սիրում, են վիտամինները, հա երևի, հա։ Լավ, դու։ Մանկական կավե են։ Դու էլ ես սիրում, հա, ումորային, այո։ Ես նույնպես սիրում եմ ինտելեկտուալ խաղեր, օրինակ արկա, որտեղ հայասպետ հաղորդաշարն է։ Այո։ Այդտեղ հայասպետին շատ դուր է գալիս ու այն հարցերը, որոնց ես կարողանում եմ պատասխանել, իմ ինձ ստուգում եմ, էլի, ասենք ստուգում եմ, թե ես որ հարցին կարող եմ պատասխանել, որին ոչ։ Ու ավելի շատ նայում եմ նաև այդ կենթանիների վերաբերյալ, քանի որ
կարծում եմ, որ կենդանիները նույնպես, մարդու նույնպես կարելի ասել կենդանի է, բայց ուզում եմ տեսնել կենդանիները ինչպես են, իսկ մարդիկ ինչպես, այսինքն տարբեր հաղորդումներ ունեմ եւ կենդանիների եւ մարդկանց մասին։ Շատ բարի, երիտասարդ։ Ես դերերքի ու տենց հումորային բաների մասին եմ ասում։ Գիտություն ես սիրում մի թեթև, հա, արդեն գիտությանը դեռ չգիտես, որ դրա անունը գիտություն է, տիեզերքն ես սիրում։ Լավ, իսկ ինչ ես դառնալու որ մեծանաս։ Դեռ չես որոշել։ Բարի, դու։ Ես մի բան ասեմ, մի քանի ամիս առաջ ես Շանթի հեռուստաընկերությանը նամակ էի գրել, որպեսզի ստեղծեմ մի հաղորդաշար, մանկական բարի թե կարող ես, քանի որ ես կարող շատ եմ ուզում որ լիներ այդ հաղորդաշարը, քան ցավոք, բայց մինչև հիմա ես պատասխանը չեմ ստացել, ես կուզեի որ լինեին, ասենք այն բաները, որոնք մեծերին են վերաբերվում, նույն ավելի մանկական տեսքով լինեին, կան օրինակ գիտեմ, ասենք երաժշտության հետ վերաբերող, երգի բանի հետ վերաբերող, դրանցից կան, բայց բանի հետ այդ խոսքով պահանջարկը կա, ես արդեն հասկացա, մանկական եւ մարային եւ բան։ Լավ, մի քիչ եկեք մեր գլորիայի մասին պատմենք։ Ինչու է անունը գլորիա։ Կարո՞ղ եք ասել ինչու է անունը գլորիա։ Գլորիա նշանակում է փակ, զարդ։ Մենք փորձում ենք զարդարել այն միջոցառում, որտեղ մասնակցում ենք։ Քանի տարի եք գործում դուք։ Հոկտեմբերի 21-ին կնշենք մեր 18 համյակը։ 18, ո՜, տեսնում եք, արդեն դուք բավականին մեծ եք, այո։ Բոլորը արդեն կարելի ասել պրոֆեսիոնալ պարող։ Չէ, այստեղ համալրված են միջև 4 տարվա պարող երեխաներ եւ սկսնակներ էլ ունենք։ Սկսնակներ էլ ունենք։ Հիմնական կազմը մեծ են ավելի։ Շատ բարի։ Երեխաներ, ես խոստացա, որ հարց պետք է տամ, թե ինչ չեք սիրում, ինչպես չեք սիրում, որ ձեզ հետ վարվում են, ինչը չեք ուզում, որ լինի, լինի թե մեր Երևանում, եկեք Երևանից խոսենք, ինչը չեք սիրում Երևանում և ինչն եք սիրում Երևանում, եկեք մեր քաղաքի մասին խոսենք, կարող եք ձեր բակի մասին խոսել, ինչն եք սիրում մեր շրջապատում, ինչը չենք սիրում։ Ես շատ եմ սիրում մեր Երևանը, որտեղ մեր Երևանը մեր սրտի մայրաքաղաքն է, ես սիրում եմ Երևանի ամեն ինչը, բայց նաև չեմ սիրում այն պատճառով, որտեղ մեր օդը շատ կեղտոտ է, ամենուր է թափած են ինչ-որ աղբեր, և շատ կուզեի, որ նրանք վերանային։ Այսինքն դու չես սիրում, որ կեղտոտ է Երևանը, չես սիրում, որ ծուխը շատ է, այդ ծուխը գիտեք ինչից է շատ։ Ավտոմեքենաների գազից։ Այո, ավտոմեքենաների գազից, որոնք ավտոմեքենաները անսարք են, իրենք ճիշտ չեն աշխատում, դրա համար մեզ թունավորում են, միանգամայն դու ճիշտ ես։ Ինչ ես սիրում, ինչի չես սիրում, քեզ էլ կանդրադառնամ։ Ես չեմ սիրում, որ մեր քաղաքը ավտոտնից է լինում։ Բայց ինքդ ասենք արևածաղիկ կարող է օգտագործում ես, ուտում ես եւ թափում ես կլեպը։ Պաղպաղակ ուտում ես, որտեղ հասնում ես, գցում ես գետնին։ Չէ, ես չեմ նետում գետնին, ես սպասում եմ, որտեղ որ աղպաման կլինի, այդտեղ գետնին։ Դուք ավելի սիրում եք, որ աղպամաններ լինեն եւ մաքուր լինի, թե որ ազատ լինեք, կերար գցեցիր, անցանք առաջ։ Ավելավ աղպամաններ լինեն եւ մենք մաքուր լինենք, այլ ոչ թե մեր ամբողջ Երևանը երկիրը կեղտոտ լինի։ Կեղտոտ լինի, լավ, իսկ ինչն ես սիրում Երևանում, սիրում ես ինչ-որ բան Երևանում։ Չենք սիրում Երևանը, ոչ մի բան, դու։ Ես Երևանը շատ եմ սիրում, որովհետև Երևանը… Մի քիչ բարձր երեխաներ, մենք ձայնագրում ենք, չի լսվի։ Այդ մեջտեղ դրեք, հա, մի քիչ, եթե դժվար չի, շարունակեցին։ Ես Երևանը շատ եմ սիրում, և երբեք ես ինքս չեմ թափի աղբահատակին։ Իսկ եթե քո մայրիկը եւ հայրիկը ասեն, գիտես ինչ, Վամանից մենք գնում ենք ապրենք Ռուսաստանի այսինչ քաղաքում, հավաքվում ենք, գնում ենք, դեզանից ով ուրախությամբ ճամփրուկը կհավաքի ու կթռնի, բարձացնում ենք ձեռքերը, ով ուրախությամբ կթռնի, կթռնի է փոքրիկը, ահա, լիշ բս մաման կապը, հա, ընդմիշտ չես գնա, չես գնա, ժամանակավոր հանգստանալի կգնա, լավ, ընդմիշտով կգնա երեխաներ, ասենք ձեզ ասում են, մենք գնում ենք Փարիզում, տուն ենք վարձելու ու Փարիզ են գնալու, գնաց մեր աղջիկը Փարիզ,
Իսկ ով չի գնա կտրականապես, կասի չեմ ուզում, ես ուզում եմ Երևանում ապրել։ Դու կապրես Երևանում, հա՞, կապրենք Երևանում։ Ամենակի երկրում ավելի ուժեղ իրեն զգում, քանց թե ուրիշ երկրում։ Բայց դու փոքրիկ ես, դու դեռ չգիտես ուրիշ երկրում ոնց է, դու ճիշտ ես ասում, բայց որտեղից գիտես, կարդացել ես, լսել ես, թե տենց ես կարծում։ Տենց ես մտածում, էլով ա մտածում, իր երկրում են ավելի ուժեղ զգում քեզ, թե նույն Փարիզում, ասա։ Ավելի լավ է, որ լինեց հարազատողում, ու եթե ամեն, եթե մարդ հայ է, ապա իր հարազատողը կլինի Հայաստանը, ու իր հարազատողում ավելի իրեն ուժեղ կզգա և հզոր կզգա, ինչպես յուրաքանչյուր մարդ, ով լինի իր սեփական երկրում, ով լինի իր քաղաքում, իր տանը հատկապես, ապա իրեն ավելի լավ կզգա։ Դու տենց ես կարծում, դա, դու ինձ հիմա մի բան ասա, Երևանում ինչ ես սիրում, ինչ չես սիրում։ Ես Երևանում սիրում եմ, որ վերջերս արդեն ավելի շատացրել են ծաղիկներն ու ասենք գեղեցկացրել են քաղաքը, բայց չեմ սիրում, երբ տեսնում եմ, որ այդ գեղեցիկ բնության կողքին ու ծառերի կողքին լինում են աղտոտված հատակներ, գետի, և իմ կարծիքով, եթե ամեն մարդ աղտոտի, ավելի ճիշտ, եթե ամեն մարդ մի բաղբաղակի թուղթ գցի գետնին, ապա եթե ամենը կկարծենով լավ մի թուղթ է, ինչ պետք է լինի, եթե յուրաքանչյուր այդպես կարծի, ապա մի քանի օրից, ապա Երևանը կդառնա տգեղ քաղաք, ինչպես… Մի խոսքով դու էլի չես սիրում, որ կեղտոտ է քաղաքը, միայն դա չեք սիրում, երեխաներ, եկեք էսպես, դու էիր Փարիզ գնում, ճիշտ է, շատ բարի, ասենք թե դու դառնալու ես, դու ինչ մասնագիտություն ես ընտրելու, գիտես ինչ ես աշխատելու, ուծե պարող ես աշխատելու։ Ֆիզիկոս, ֆիզիկոս ես աշխատելու, ինչ ես կարծում, ֆիզիկոսը մեր երկրին պետք է թե չէ, քո կարծիքով, անկեղծ խոսում ենք, պետք է մեր երկրին ֆիզիկոսներ, թե ոչ, իսկ եթե դու գնաս Փարիզում աշխատես, դու ավելի հաջողակ կլինես, քան Հայաստանում, քո կարծիքով, ինչու, ինչու կլինես Փարիզում ավելի հաջողակ, քան Հայաստանում։ Բարձր ասա ու հանգիստ ասա, մի վախեցիր։ Փարիզում ավելի հաջողակ մարդիկ կան, քան Հայաստանում, ինչու են իրանք ավելի հաջողակ քո կարծիքով, ինչու ես այդպես կարծում։ Ասա ինչու, մի չենք խանգարում, իրա կարծիքը ինքը ունի իր կարծիքը։ Ով դու էիր ինչ որ բան ասում։ Այո, Փարիզում ապրող մարդիկ ավելի հաջողակ են, որովհետև նրանք գտնվում են իրենց երկրում, Հայաստանում է շատ մարդիկ կան, որ հաջողակ են և կարելի ասած հարուստ են, դրա համար էլ հաջողակ են, իրենց երկրում են ապրում, իրենց հողի վրա են։ Լավ, հիշում եք մենք ասում էինք, որ չարը որպեսի հաղթել, պետք է բարիով հաղթել, հիշեցիք, որպեսի մեր կյանքը Հայաստանում լավը լինի, մենք պետք է մեր ֆիզիկոսները, մեր ուսուցիչները, մեր բժիշկները, մենք մեր երկիրը պետք է կառուցենք, որպեսի մեր երկրում էլ մենք լինենք հաջողակ, մեր երկիրն է լինի հարուստ, չէ երեխաներ, մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսի մեր երկիրը ևս լինի հարուստ, և մեր ֆիզիկոսին թույլ չտանք, որ ինքը գնա ուրիշ երկրի համար ծառայի, թող գնա, բայց ավելի լավ է ինքը ծառայի ում, իր երկրին, իր ժողովրդին, այն նույնը ոնց որ չարուբարի դեպքում է, նույնը, ճիշտ է, նրանք ընտեղ գուցե ավելի հաջողակ այսօր կլինի, բայց մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսի վաղը, երբ դու դառնաս ֆիզիկոս, դու ստեղ էլ լինես հաջողակ ֆիզիկոս, ճիշտ է, լավ, հիմա մի հատ վերջին հարցի երևի արդեն գալիս են, հա, ժամանակը սպառվում է, հարցը այսպես է, ինչ կարող եք դուք ձեր պարով անել, ինչ բարի գործ հնարավոր է անել պարով, արդյոք պարը, պարի միջոցով կարելի է էլի բարին շատացնել աշխարում, թե չարությունն ենք աշխարում շատացնում պարով, չէ, որ ցանկացած գործունեություն ծառայում է կամ բարում, կամ չարին, ինչին է ծառայում մեր պարը։ Ամեն մի պարում
ասում է, հետո դու ես ասում։ Պարը մարդ կարող է բարություն արտահայտել խոսքով, բայց իմ կարծիքով պարը Պարը բարություն արտահայտում է շարժումներով, այսինքն պարի ընթացքում մարդը ոչինչ չասելով կարող է այնքան բան ասել, որ չի կարող ասել նույնիսկ խոսելով, խոսքերով։ Ավելի շատ իմ կարծիքով պարը բարության կողմնակիցն է, քանի որ պարը կարող է բարություն սերմանել յուրաքանչյուր մարդու հոգու մեջ։ Ինչպես, եկեք մարդը այսպես ծաղրելով ասում ենք, առաջինը, ինչով է բարություն տալիս պարը, առաջինը, ուսուցիչ, օգնիր։ Որտեղ նա հաճելի աչքի համար։ Հաճելի, այո, առաջին հերթին մարդը տեսնում է եւ հաճույք է ստանում։ Երկրորդը պարը ունի լեզու ինչ-որ։ Այո, երբ որ մարդիկ կան, ովքեր համար են համբուն են, նրանք կարողանում են շատ լավ պարել, դրա շնորհիվ նրանք կարողանում են խոսել։ Բառացի չեն կարողանում խոսել, սակայն պարով իրենց խոսքը արտահայտում։ Ինչն են արտահայտում պարի միջոցով։ Իրենց զգացմունքն են արտահայտում։ Եվ սովորաբար ինչ են արտահայտում պարով։ Ինչ են արտահայտում պարով։ Ինչ կարելի է արտահայտել պարի միջոցով։ Եկեք նայենք, ինչ։ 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 Ուրախություն, ուրախություն, տխրություն, սեր, դրամատրություն, դրամատրություն բարձր, չարություն կարելի է պարի միջոցով արտահայտել։ Ինչու ոչ ագրեսիվ։ Մենք չունենք այդպես բաներ։ Ագրեսիա, մենք ի՞նչ պարեր ունենք, որը ռազմիդաշտի պար է, ասենք ռազմիդաշտ է տալիս ռազմիդաշտ, ասենք։ Ռազմիդաշտ կարող չլինի, բայց օրինակ Իսպանիայի պարերից Պասադոլը կամ Մատադորը այդպես, դա հենց ցույց է տալիս իշխանություն, երբ Մատադորը ցունին ու այդպես դա է կարելի համարել կռիվ եւ Քանի որ մենք սպորտային պարերին մենք շրջանակ ենք, եկեք սպորտային պարերից էլ խոսենք։ Ինչ բան է սպորտային պար։ Ես դա լավ չեմ հասկանում։ Ով կասի, ինչ բան է սպորտային պար։ Ասա։ Սպորտային պարը սպորտ դա հենց մարմինը, որ մարզում է։ Սպորտային պարը մենք այստեղ պարով ենք մարզում մեր մարմինը։ Մենք ասենք մարմնամարզությամբ եւ այլն, բայց մեր դեպքում պարով ենք մարզում, այսինքն կան շատ շարժումներ, որոնք օգուտ են տալիս մեր մարմնին կոփվելու եւ դառնալու ավելի գեղեցիկ, ավելի կոկիկ։ Դրա շնորհիվ մենք կոչվում ենք սպորտային։ Ինչ համոզնում, երկու ծրագիր են, հապ ասա։ Սպորտային պարերը նաև լինում է երկու ծրագրով, առաջինը լատինամերիկյան, երկրորդը եվրոպական, լատինամերիկյանը դրանք ավելի արագ, ավելի կտրուկ, իսկ եվրոպականը կամ ստանդարտը ավելի, օրինակ վալսը, դա եվրոպական ծրագրից է, իսկ սամբա, չաչա, դրանք լատինամերիկյան, դրանք ավելի կտրուկ, ավելի լավ։ Եղավ, այդ էլ հասկացանք, եւ վերջին հարցը, երեխաներ, դուք տարբեր մասնագիտություններ եք ընտրելու, երբ որ մեծանաք, այսօր դուք պարում եք, ինչ եք կարծում, մարդը ցանկացած գործ, որ անում է, ինքը անում է, եթե սիրով է անում, ինչ է ստացվում, եթե չսիրելով է անում, ինչ է ստացվում, ասա։ Եթե մարդը կատարում է իր աշխատանքը սիրով, ապա այդ դեպքում նա արդյունքները ավելի բարձր կլինեն, ավելի բարձր մակարդակի, իսկ եթե դու մի բան անես առանց սիրելու այն, ուրեմն կոմոդ այդ ամենը ավելի դժվար կստացվի, հետո դու ավելի շուտ կսկսես հոգնել այդ աշխատանքի։ Շատ բարի, եթե դուք հնարավորություն ունենաք փոքրիկներին, որոնք դիտելու են, նայելու են այս մեր նկարահանումը, ինչ-որ մի բան հաղորդել իրենց, ինչ-որ մի կոչ անել իրենց, ինչ-որ մի բան ասել իրենց, այս սենց ա պետք, չեմ ուզում հուշել, ինչ կասեիք դուք, եթե դուք իմանայիք, որ ձեզ լսում են երեխաները, ինչ կասեիք երեխաներին։ Եթե երեխաները իմ կարծիքով ցանկացած տարիքից ավելի շատ 5 տարեկանից բարձր երեխաները, պետք է իմ կարծիքով ավելի շատ ոչ թե համակարգչով զբաղվեն կամ զբաղվեն այնպիսի բաներով, կարելի է համակարգչով զբաղվել, բայց ոչ այնքան, ինչքան որ պետք է գիրք կարդալ, գիրք կարդալը յուրաքանչյուր տարիքի համար։ Ոչ ես անում գիրք կարդալ, համակարգչից փոխվել։ Է, դու Ֆրանսիա մեկնող։ Գնացինք Փարիզի, Փարիզաննա ֆիզիկոս։ Բայց չեք թողնել մնաս Փարիզ, դու ստեղի ֆիզիկոս ես լինելու, ասա։ Ինչ կասես երեխաներին։ Չունես ասելիք, դու ասա։
Ես ցանկանում եմ, որ բոլոր երեխաները դառնան ավելի զարգացած։ Ի տարբերություն իմ ընկերուհու, ես խորհուրդ կտամ, որ բոլոր երեխաները կարողանան մասնակցել համակարգչի մեջ եւ ոչ թե համակարգիչը օգտագործել որպես խաղերի, այլ որպես ծրագրավորման ինչ-որ իման ավելի շատ լուրեր իմանալու համար։ Էլի համակարգչի։ Համակարգիչներ նաեւ համակարգչով եւ կարողանան ինչ-որ կերպ ավելի զարգանալ այդ գործում, ինչ որ հիմա ամբողջ աշխարհում է հայտնի, եւ նաեւ հիմա կա Թումո ծրագրերը, որտեղ մենք սովորում ենք, ես անձամբ հաճախում եմ, եւ մենք այնտեղ սովորում ենք նաեւ համակարգիչ ծրագրավորել, ռոբոտներ պատրաստել, նաեւ ծրագրավորել, եւ մենք նաեւ կարողանում ենք այնտեղ ոչ թե միայն մի խոսքով երեխաները պետք է զարգանան, ասա որ Երևան կգնանք, թե ոնակ կթռնենք Ֆրանսիա, բան։ Այո։ Բայց եթե բանունակ բանի մտանիքի, բան անդամները, մայրիկս, հայրիկս ուզում են, եղբայրս ուզում են շատ թռնեն, ես էլ եմ թռնել։ Ստիպված պետք է թռնեին, ես չէի հասնում ստիպված, ես ասում էի ուրախությամբ կթռնես, թե դժվարությամբ Հայաստանը կլքես, ինձ մենակ դա է հետաքրքրում։ Այնուամենայնիվ դժվարությամբ, պարզ է, դու չես մնա Երևանում, եթե քո մայրիկն ու հայրիկը լքեն Հայաստանը, ինձ հետաքրքիր է, դուք այս պահին կապված եք, սիրում եք ձեր Երևանը, ձեր Հայաստանը, այդ դա է շատ ինձ հետաքրքիր։ Ես շատ շնորհակալ եմ, մենք շատ բան պարզեցինք այսօր ձեզ հետ, շատ բան իմացանք ձեր կարծիքը, ես ողջունում եմ ձեզ, մեկ անգամ եւս շնորհավորում եմ, ցանկանում եմ, որ դուք ունենաք երջանիկ մանկություն, վայելեք այդ մանկությունը, այն գեղեցիկը, որ դուք այսօր ունեք, ձեր հայրենիքը, ձեր խաղակը, ձեր ուսուցիչը, ձեր ծնողները, բոլորը, բոլոր բարի ընկերները ձեր շրջապատեն, փոքրիկներ, առողջ մեծացեք եւ երջանիկ։